Jughead, go! Ինչ ես անհետ բաներ խոսում, ընկեր ասքանաս։ Մենք քեզ ընկեր չենք գրսը։ Հալա մեր բարգան, մեր բարգան, յո մեր բարգան։ Ես ինչ ասում, ինչ սեր, ինչ ռոմանտիկա, ինչ փարչոտ մարդ։ Այդ տնի կարող է կապիկների հետ ես ընկերություն անում։ Ասա վատ, բաբավը, բա կապիկի հետ մարդ ռեստորան գետ, հա։ Հով այլի։ Մեր Զախարի հետ էիմ նստեմ, ես անգոսեցինք, ընտացան կարող ապատայ ամուստանան, բա։ Մեր են բալա հովիցի մանգասարի ասաց, հլը մեկը տասեք, որ երազի մեր չեք, ասեք։ Ով նենց կովե կխմեի։ Ես էլ կնիկ ճան, այդ ճապալը նենց ճղայնացրեց, որ կրխի ծավա բրնեց։ Բա էլ դիրայ աղպեր, ում է սպասում, կարող են մենք էլ ենք դնենք։ Լսի խուլիգան, ինձ մի աչքով չնայես, հա, թե չէ հենց մի քեզ փորը կտամ, գիտես գործտալու համար խելք սիմը չի։ Հրա փայլակ ջան, արի քեզ մետ խոր տամ, էլի աղպեր, արի մետ սարոշկա զակաս, դուր, վրեն էլ տպի աղպեր գործ տվող, հրա մարդիկ իմանան էլ է ում աբրաշատլնել։ Բավով, թող մի հատ զանգեմ տղեկին գանսարան տանեն, էլի, դուրրակեն, գոնե գիշերը հանգիստ գնեմ։ Հլը մի հատ երկուսն էլ հանգստացեք։ Ավելի լավ մտածեք, թե ոնց անենք, որ ժողովուրդը մեր կուսակցության մասին իմանա։ Մինչև ես կոֆեն կսարքեմ։ Մրա փայլակ ջան, որ այդքան սեր ունես գործ տալու հետ, բան չի միլիցա չես դարը, որ հետ քու խելքի բանը չի, ավելի լավ է մետ լավ առաջարկան։ Ես որ ուզենամ ամուսնանամ է, ասլան մեջից չի բացնի, հա, ձեր բանը չի, հետամ, հետամ մետ չորդ խպեմ, հետակ խոսեմ ալա։ Ես մամ, ես, Հանը էի քարմիը, գլուխտես գնացելը։ Հայլի, հասկճան գելի, արդի բայ։ Մի ռոպես պասեք, կարևոր է, որ մեզ մամեն արդեն տանն է, և ով գտավ նրան, իմ դուստրը Զիտան, ուրեմն առաջարկում եմ, եկեք բոլորս միասին ծափահարենք Զիտայից։ Այդ ճիշտ է։ Վերջացրեք։ Այկնի կարող է թատրոն ես եկել։ Հլը մի ռոպե, Ռոզ ջան, որպես Բաբրովկա, Բաբրովկա, ասեմ, որ տարի տեղը մենք ենք բալի դարել ու նա ոտքեն մենք ենք տվել Զիդային։ Բայ քերի ջան, մենը խառնակի Սուզանի ասած, սաղի սախել խառնեց իրար, ու ասեմ քեզ հալալա, մալադեց։ Դե ինչ, մեր գնալու ժամանակն է, արդեն ուշ է, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Մամ, լիպոն ձեզ կտանի,
չէ լիպո։ Չէ, չէ լիպո, պետք չի, մենք գնանք, գնացինք։ Բարի ինձ։ Լավա ուտելու բղաց չուզացին ես անգամ։ Ապե ասեմ եմ կարող է ժավելի սպիր ծախողներին բրնենք, մի երկու կոպեկ փող մտցնենք ջեբները, որ Հելեն ախպեր փողոցներում գոռան փամբաճակակ ուսակցություն։ Այ ախմախ, հիմա ով է դրսել ժավելի սպիր ծախում, այդ թվերը անցավ։ Ապե բայց հիմա էլ չէ ավելու ձուկ են ծախում, արա դրանց ձենից ախպերս ամեն անգամ զարտում եմ քնից, արա դրանք էլ չէ ախպեր անընդհատ գոռում են ձուկ, թարմը ձուկ։ Բա իմ կոֆեն ուրա կնիկ ջան։ Չկար, մի գտալ էր մնացել, այն էլ իմ համար եմ սարքել։ Ձյուս ջան, մի հատ ու վրի սերը ֆրթացնեմ, էլի, որ մեր սերը չպակասի։ Մի հատ ձեռդ քաշի հլայ բլոջ։ Ավելի լավ ասեք, տենամ ինչ եք մտածել։ Դուսե ինչ պետի մտածի, սրան ուրա ուղեղ որ մտածի նրա։ Լսիք ես ինչ եմ ասում, այ փիրուզիկ, հիմա կբռնեմ։ Հանե մի հատ նստի տեղդ։ Ոնց ասես, օպեր ջան, քո ասածը մեր մոտ ընդունվում է։ Ես շատ լավ գաղափար ունեմ։ Որպեսզի ժողովուրդը մեր մասին իմանա, թերթերը գրեն, հարկավոր է ինչ-որ աղմկալից բան անել։ Ասենք, հավաքվենք, գնանք Գարսևանի շտաբի մոտ ու միտինգ կազմակերպենք, իրան էլ մերժենք։ Բավո ջան, եկա հրապարակը թողած ենք այդ խռերում Գարսոյի շտաբի դեմ միտինգ անենք, ի՞նչ իմաստ ունի։ Փայլակ ջան, եթե Գարսևանի շտաբը հրապարակում լիներ, հրապարակ կգնայինք, բայց Գարսևանի շտաբը ղռերում է, ուրեմն կգնանք ղռեր։ Ապե բայց ծյոցը խելացի բան ասում, գիտես, կարելի է հավաքվել, ախպերս մի հատ շուխուր անել, ժուրնալիստները գան, հարցազրույցը բանը վեգալեն, մենք էլ Գարսևանին մերժենք, ախպեր։ Դու Գարսևանում շուն է, որ մի հատ էլ մերժենք։ Դու Գարսևանի իրենից ինչ ա ներկայացնում դա։ Փայլակ ջան, այդ կարևոր չի, կարևորը մեր մասին լսացնելն է, իսկ Գարսևանը դրա համար շատ հարմար տեխնացու է։ Դե լավ, ոնց կասես, ոնց կասես։ Ուղակի պատրաստվել է պետք, որ ամեն ինչ տեղը տեղին լինի։ Մամ ջան, դու այս ժամին հաստատ չես եկել մեծ մամեի որպիսությունը պարզելու համար, ինչ ես եկել, ինչ-որ բան եղել։ Что? Правильно то, правильно. Котик мой, чисто сказать, завей суд петки асе, а ничего петки асе, парзапес хангарец мец мамеи анхетацума. Хо, а ты кис отаник, карога пошманеле, кекеле, кинзи асек, вон инзи сиру мек. Вот, аргузик, ес екелем барцрадзайне, лилей арачарка. О, айда артен шат хетакркерят ютсатен. Կարոջ Լիլիան որոշել է վերադարձնել արբի ողջ հարստությունը, եթե նա դրա դիմաց վճարի $1,000,000 որպես փոխհատուցում։ Ինչքան? $1,000,000, մեկ զրո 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 զրո։ Ինչ է կան զրո որտեղից, ես զրո կոպեկ ունեմ, ես փող չունեմ, կոպեկ չունեմ։ Քերջան, դա իհարկե իմ գործը չի, բայց ամեն դեպքում ես մտածում եմ, որ դու այդ $1,000,000-ը կորցնելով չես սնանկանա, բայց դրա փոխարին կլուծես քո բոլոր խնդիրները։ Ճիշտ ասում, քերջան, ընկնելու ես դատու դատաստանների մեջ ավելի շատ ծախսես։ Ոչ, ես ավել լավ ամերնեմ, քան այդ Լիլիային $1,000,000 փոխտամ, չեմ տա։ Ախր Լիլիայից ուրիշ պրծում չկա, չես հասկանում։ Չա։ Լավ, ինձ մի բան այդ ակրքիր, բա Դավոն ու Միլին ինչ դիրք են բռնե, իրանք փող չեն ուզում ծոց Սաթեն։ Ես հասկացա, որ Լիլիան ուզում է այդ երկուսին էլ կցի ու անհետանա։ Կրիսին նայ, մարդկանց օգտագործում է, այդ էլ կցում։ Դե Լիլիայից ուրիշ բան սպասելու չէր։ Մեկ այն չուզում է լինի, ես նրանց քոր կոպեկ չեմ տալու, ես ինձ վերջի խոսնա։ Ուրեմն դու կկործնես քո ողջ քյատային հարստությունը, արբի դու դա ես ուզում։ Լավ, լավ, սպասեք հլը, մի հատ ուրիշ տարբերակ էլ կա, որ կարանք այդ տարբերակ օգտագործենք, բայց քերջան, մի որոշակի գումար պետք է վճարենք։ Ինչա, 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 ինչա որ։
Դավոյին կհայտնենք Լիլիայի պլանների մասին։ Դավոն Լիլիայի հարցերը կլուծի։ Իհարկե որոշակի վարձատրության դիմաց։ Թուշ։ Հորսը, թուշ։ Հորսները, հորսը իմ հորսը։ Հենց ողա Զիտա ջան, ես այդ դավլադարին կտեսնեմ, այդ ամենը կասեմ։ Ջիգյո լատուվ դեմ։ Չու ես պծ ընգերը։ Դու հել հետ տեղերից այն մուտանդ։ Հրել է ամգստացի չպլերը։ Հրա ոտցը որ ոտցա։ Հրա մարդուկունը չի խանգարում, ինչ շուխուր ես անում, արի քեզի պետ պարկցրստելը։ Քեզովը թողել, որ մտնես իմ տեղաշարի մեջ այդ պուտը։ Ինչ ես իրար է։ Հրա ընգերջայի ես Ամերիկա ապրած ընգերներ ունեմ, ու մեքսիկացի լավ աղբերների հետ շփում եմ ունեցել, ու այդ բարի հասկացողությունը լրիվ ջոգում եմ այ պուտոևիչ։ Լսի, ես քշերով պրոստո հետը վիճվելու զայլա չունեմ, հերը ռա դեղի թող կնեմ։ Լավ, հերացու ջան, ինչ ես բորբոքվել։ Երեխա վաղ ծոցը չեմ մտել, հիմա էլ ուզում էի, որ հերացու եւ որթացու իրար հետ քնենք, էլի։ Համել այն կարմիր գլխարկի հեքիաթը կպատմես, էլի գերմանական վերսիան, ու կքնենք։ Եթե հենց մի չէլ էր, այդ կարմիր գլխարկի գերմանական վերսիան չեմ պատմի, այ կանեմ հետդ։ Հերարս դու ջանը, շուտարը։ Ապե ոչ ես քեզ ու քո հարցը մցնում եմ քաղաքականությունը ու ընդհանրապես մերժեմ քեզ։ Սիո ախպե դու ես տան մեջ մերժված ես։ Քայլ արա քեզ տարս ճպե, թե չէ ես կտանեմ։ Ապե քայլ արա մերժի ճպելի։ Քայլ արա մերժի ճպելի։ Քայլ արա մերժի ճպելի։ Ես քեզ մերժել ցույց կտամ այդ դուրակ։ Մանես չկա։ Էլի գնաց այդ ընկերուհուն։ Ճիշտ են էլի ասում, որ հերավորությունը ստիպում է հասկանաս, մարդուն սիրում ես թե չէ։ Ես էլ շատ էի կարոտել մեր այս ընտանեկան միջավայրը, ջիգյարները, տուտե։ Բա մեր կռիվներու վեճերը չես կարոտել, պապ ջան։ Այսօրվանից էլ ոչ մի կռիվ։ Լսում եք, հերիքա, մի քիչ մեծացեք։ Ես համաձայն եմ։ Մենք պետք է հաշտ ու համերաշխ ապրենք։ Ախր շատ լավ ընտանիք ենք, է։ Նենց մի տեսակ կապվել եմ ձեզ հետ։ Չգիտեմ ոնց են բաժանվելու, երբ տունս վերանորոգեցին։ Ճիշտն ասած, մենք էլ չգիտենք, Սոֆիա մորքը, բայց ամեն դեպքում գնալը ճիշտ է։ Ես կբացեմ։ Ահա, բաբա, տեսնես սովա։ Բարձես։ Բարձես, մարդ։ Բարձեսի։ Կնեք, մեհատ հարցնեմ, դուք ում մարդնեք։ Մենակ չասես Իրայի։ Ինչ ասած, ես ձեր հարցը չհասկացա։ Հավա, ուզում ասեմ, դուք ջրի մարդ եք, թե գազի, ջիգյար գիտեմ։ Ես ավտոսալոնից եմ, ձեր պատվիրած մեքենան եմ բերել, բակում կանգնած է, ա և բանալները։ Նարմե, դու ինձ համար նոր մեքենա ես գնել։ Բաբա, ես Ասլան մեքենա Զակաշ չեմ տվի։ Լսեք, հարգելի, զգուցե տունն եք շփոթել։ Չէ, ինձ մոտ ձեր հասցեն է գրված։ Ճիշտ ասած, ես եմ պատվիրել, պապ ջան։ Քո բանկային քարտերի կոդը գիտեի, օնլայն պատվիրել եմ։ Ինչ ես արել։ Ես ձեզ դրսում կսպասեմ։ Ով է քեզ թույլ տվել ինքնագլուխ նման բաներ անել, այ հիմար։ Կներեք, մամ ջան։ Լավիկի գոնե գնանք մեքենան նայենք, հա։ Անցի։
հատ սելֆի անեմ, որ մանեն ցույց տամ։ Օխ։ Անդի ակտիվիստներ, եսի ձեր համար հրապարակը չի է, նայք մենք ճանեք, բերենք ստեպ շալարել կաշենք, աղպեր ճան։ Հերացու ճան։ Ակա հեղափոխական Հերացու ճան, բարաչարի միա դրոշվեք ալ, մի համա չի էլի աղպեր։ Լսեք այդ քաղաքական դիակներ, եսին չեք սարքել ստե, հե՞։ Գնում ենք ցույցի ճպալ, գնում ենք գարսոյին մերժենք, մերժում, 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 մերժենք, մերժենք, Լավ, դու էլ միացի մեզ, Ասքանաշ ջան, մտի ակտիվ քաղաքականություն։ Արը ձեզ, մենք ձեր նման դուրակների հետ ոչ մի տեղ միանալու ու ոչ մի տեղ գնալու չունենք։ Դու յանի ինչ ես քիթդ մտցրել քաղաքականության մեջ այդ դուրակ։ Հերացու ջան, եթե դու չես մտնում քաղաքականություն, քաղաքականությունն է մտնում քո մեջ, ճոգում ես, եթե ասում եմ, որ կուրսիլն ես ախպեր։ Լավ, գնացինք, ժողովուրդ ջան, ժամանակ չկա, գնացինք առաջ։ Կոչելով, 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 մերժում, մերժում, Ալա մի գրգրվի, դե ասը տնամ ինչ է, խիլս մեզ իստես տրել կա խպել, խպոցումը պոցու թեմա, կա ապել։ Հետի քո որոշելի բաննա, դավոտ ջան։ Ապեք առոչի ինչ ասում է Սարագի մեջ տեղավորցրա, մեր ժամանակը սպարողական վարկերի պեսա, շատ արագ ա վերջանում։ Ասեմ շատ արագ, Վիլյան, ուզված հեզի կծի, ինձ ասաց մեր միլիոն դոլար տուր, քո փողերը հետ տամ։ Մեծ մամ, ճանա։ Չես ուզում մեզ քո Զախարիտ մասին մի քիչ պատմես։ Հայլ մեծ մամ։ Բա չիմանաք մեր մեծ պապեն ով է, ինչացույ է։ Ձեզ էլ թեմա է պետք, չէ՞ որ խոսեք։ Ինչի՞ անտարամ ջան, օրինակ ինձ էլ է շատ հետաքրքիր իմանալ, թե մեծ մամեն ու մետա պատրաստում ամուսնանա։ Հա իսկապես ինձ էլ է հետաքրքիր, հետդ։ Իմա մամ, դե անունը Զախար է։ Ատնը կլաստիկյում էլ գրանցվացա որպես սիրո հրեշտակ, ապետ կար։ Սուս մնայի լայկնիկ, քո փոխարը ես եմ ամաչում։ Բայց անտարամ ճանը չես ամաչում, մենք մերոնցով ենք, ուրիշ մարդ չկա։ Հայսկապես տաճան, հելը պատմի։ Եպե տասը տարի առաջ գնացել էին իմ դասարանցի Սոֆիկի 81-ին, Հապ, հիսունակաների պարդի էինք բրնե, հետ արդը Զախարին ընդե ծանոտվանք, ես վեր չերսել մպողոցում տեսամ, գրացի մեջ նարգիլ է կաշանք, խոսեցինք, ասեցինք, որոշեցինք ավուստանալ, բա վերջում Զախարը չասեց, արի գնանք սաունա։ Գիպո,
Ճիշտ ասած ես առաջարկամ։ Ասամ Զախար ջան, գնանք սաունան է քիչ մեջ կստրորի։ Ասավ չէ Մատիլդա ջան, ամաչում իմ։ Ասավ մինչև չամուստանանք, մեջ կչիմ դրորի։ Արբի, ես չեմ ժողում, դու կարող ա որոշել ես մեր մեջ մուտիտ ֆրցնես, ընգեր, ունենց քո մոմենտով գործերդ կցես առաջ։ Ինչ ֆրցնեմ? Դե մուտիտ էլի, նկատի ունեմ աջև սանդալի պես մեզի ուզում ես խառնես իրար։ Այ մարդ, ես ինչ ես ասում, Դավո ջան, ես հայ քրիստոնյա մարդ եմ, երդվում եմ, մեծ մամիս արևում եմ երդում, 5 անգամ այդ կանգան թաղեմ, հանեմ վրեն, լաչալ եմ տեսում դեմ։ Լավ, լավ, պրոստը հեչ լավ բան չասիր, ապե, հեչ լավ բան չասիր։ Դա ինչ ասեմ, Դավո ջան, դու իմանում ես, ես քեզի, Միլին, ոնց եմ սիրում, էսի ձեզի շանս ա, դուք սրանից պետք ա օգտվեք, մի բան անեք։ Ու ոնց, ընկեր ջան, մի հատ իրազեկի ջոգեք։ Ասեմ, այն թուրտը, որ ես ստորագրել եմ Լիլիային, դա պետք ա իրա ձեռքից վերցնեք, բերեք տաք ինձ, դրա համար, ձեզի, քեզի, Միլին, Մարտա! Մարտա, $100 փոքրի է։ Ատես Վարազդատ, ինչ $100? $100 մենակ են գաղութի սխմորի թզբեղ արժի, էլ չեմ ասում ես, կամ էլ են Միլին, օրը $100 մենակ հեռախոսն է լիցքավորում, ապե։ Հա, բա ինչքան եք ուզում? Դե գոնը մի $100,000. Ինչ է, $100,000? Դե մի $100,000-ի կարգի, որ մի $100,000-ը լի նոր կմտածեք, ինչ պետի անեք։ Ասում եմ, որտեղ $100,000-ը, այնտեղ մի միլիոնը կտամ Լիլիային, իմ փողերը կառնեմ, կպարծնեմ։ Հարա, լավ, ընկեր ջան, գոնե իմ մոտ քեզ մի քիչ դաստոյնի բայ։ Ես ու լավ գիտեմ, որ վրետ մի 10 միլիոն փող կա։ Վրես չէ, այման, գործի մեջ, գործի մեջ, բայց հետի ես գործի հետ կավ չունի։ Լավ, կարոչ է տա մեր առաջարկը։ Եա, այման, գարունա, հետո ամար ալնելու, հետո աշոն, հետո ձմեր, գանանային, ամարային, աշտանային, ձմերային, զեղջը չկա, գոնե մե, $10,000 էլի։ Լավ, դե իմը 10,000, 10,000, խարաշո, բայց յոթ։ Լավ, բանք անենք, մեն 10,000-ը որ էլ մի կասկանանք, որը որից հետո իա ինչ պիտի արվի, քեզ ուրսի կպայենք, արմիջը։ Այո։ Դե մենք հենանք ապելի։ Արուկա։ Ստես։ Ազոր ասա, տապիրա։ Լավ, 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 վերջացրեք, հանգստացիք իր։ Անդարամ ջան, այդքան թերթ եմ կարդում, չէ, նման սիրո պատմության դեռ չեմ հանդիպել։ Որտեղից հանդիպես այ մարդը։ Ես արդեն 100 տարեկան ա դառնում, հլամուսնանալուց ա խոսում։ Լավ եմ անում, լուսը դե փորում եմ, ճուզողի աչքն էլ հանում։ Մեծ մամ ջան, դու պետքա ոչ թե սիրո, այլ հանդերձալ աշխարհի մասին արդեն մտածես։ Իմանում ես Զիտա ջան, ես ասրան չիմ պատրաստվում այն աշխարհ հետ համ։ Դե ոչ ես պատրաստվում, մեծ մամ։ Ես մի արա, որ մենք ազգովի խայտառակ ենք։ Իսկ ինձ թվում ա, որ դա լինելու ա դարի լավագույն հարսանիքը։ Ջինջար է դուտ է։ Լիպո, հավեշուն եմ, հա հանգստացեք բոլորդ միատ։ Լաս, գեր, ես գնացի շտապ։ Ես էլ գնացի տաքսի քշելու, որ մեծ մամեի հարսանիքին նոր շոր գնեմ։ Ես էլ մեծ մամ ջան, զանգեմ Վարսավիրիս, որ այդ օրվա համար պայմանավորվեմ։ Ջինջար է դուտ է։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես վստահ եմ, եթե դա տեղի ունեցավ, դա կլինի Հայաստանի ամենաօրիգինալ հարսանիքը, ու բոլորը դրա մասին են խոսալու, տակ ջան։ Բա։ Բոլորը թե ձեր մամաները։
Ավել լավ լեզուները ձեզ պահեք, թե չէ մաման ձեզանից է մուրը հանելու։ Ես էլ քո հետ խոսելու հավես չունեմ մեծ մարդ։ Ավամ դու խաֆայլի վերնգի տեղը, հա՞, դու էլ պակաս նունատը ինքը։ Ոնց ես նման բան քեզ տվել։ Որ բոլեսան հեր ես քեզ ասել։ Տանիկը պետք է ասել։ Մանջա կարող է երեխան ծնվում ա։ Չէ, բայց եթե շառնակեք սենց գորգորալ հաստատ կծնվի։ Հա։ Յաստրեք բոլորը։ Վայ, նորմալ հանգիստ խոսենք իրար հասկանանք։ Նորմալ խոսենք, բաբա։ Ինչ խոսենք, բաբա։ Ամեն քարտերը Սարգիսը իմանես դատարկելա։ Տկլորենք։ Ախ, քադ բաբա։ Մի կոպեկ չունեմ հաշվի մեջ։ Մի կոպեկ։ Այդ լավ է լի պապա։ Եղածը 30-40 հազար դոլարից ավտո, չի։ Սարգիսիկ հայց հարցը։ Հələ սրան նայի։ Դու քո կյանքում մի լումա վաստակած կաս, որ 30-40 հազար դոլարը քո համար փող չի տղա։ Բաբա, խաբ գնայք Վրաստանից էժան մեքենա բերեիք։ Վրաստանից զիմնի պագշկեք կբերեմ, պապ ջան։ Էլ ոչ մի բան չկա ասել ունարբե։ Ուղակի մեքենան տանում ես ու հետ ես վերադարձնում։ Լավ, բաբա։ Այդ լավ գաղափար չի, մամ ջան։ Պայմանագրում նշված է, որ մեքենան վերադարձնելու դեպքում գումարի 20%-ը պահվում է։ Բաբա, խոբ հալան է դի, իմանում ես։ Մի րոպե հանգստացեք։ Նարբե, դու կվերադարձնես հետ մեքենան, նրանք է ամբողջությամբ գումարդ հետ կտան։ Բայց այդ ո՞նց։ Բայց դե ասացի պայմանագրովա։ Լսի տղա ջան, պայմանագիր կնքելու իրավունք ունեն միայն չափահաս մարդիկ։ Իսկ դու, եթե ես չեմ սխալվում, անչափահաս ես։ Էդպես չի՞։ Արաս այ դեպիլ, գոնե մանը յաունով զակաստայր։ Տեսար նաբե ջան, էլի մորաքույրս ելքը գտավ։ Տիկին Սոֆյան, շատ շնորհակալ եմ, իմանում եք, շատ։ Ինչ ասեմ, ես որ չլինեի, ձեր երեխաները ձեզ հում-հում կերել էին։ Ոխ։ Հա բաբա, հարվածում այմ անում ես բատո, ամեն որկան որ ես բատով խպով անձ է։ Հոլիկ։ Ես ովքերն ես հետևիտ գնանիք, ուխի են ասենց աղյողորմ լացըմ, հա? Արա, բեն հետևիտ պարկաց նովադագաղի մեջ։ Ով դավ, չես ջոկում, լիլուշի տատու թաղումն ա, նենց գժական անց է, որ էլ ասելու չի։ Շորը, դու լրիվ ծնդվել ես հորը սարև, բայդ լիլուշն ով ա որ։ Մեր կուրսի լիլոն ա էլի։ Ես ինչի կուրսի չեմ ձեր կուրսի լիլոյի վրով։ Դե, ոնց ասեմ, մի քիչ գեշ աղջիկա, երևի դրա համար։ Եվ, ես դու գեշեր հետել ես տալի արնում։ Հա բա դա, այդ գլամուրային օրենքա, յուրաքանչյուր իրան հարգող սիրուն աղջիկ, պետքա գոնե մի հատ գեշ ընկերուհի ունենա։ Լավ, նդ կենտրոնացի, նստի լուրջ կարևոր ինֆորմացիա կա։ Այդ Լիլիան ուզում ա մեզի շպրտացել։ Բա որ ասում էի։ Էհա, ասում էիր։ Ես էլ էի ասում, բայց ոչինչ, եթե այդ մոծակը որոշել է մեզի գցի, այնի 18-րդ դարի բանաստեղծելի պես կարճ կյանք է ունենալու։ Սպանելու ենք Լիլիային, դավ։ Չէ, անենց պետք է անենք, որ այդ բարատը բերի մեզի դա։ Մենք էլ էտի կտանք Արբին, այն էլ մեզի մարդը մի 10,000 դոլար փող կտա։ Հա, բայց այդ տենց հեշտ բան չի։ Լիլիան այդ բարատը հաստատ իր սիլիկոնների մեջ է պահում։ Ո՞նց ես հանելու։ Դե մենք չենք անի, անենց կանենք ինքը կբերի կտա։ Ու ո՞նց։ Այդ մի բանի վրով մտածել է պետք, բայց դու քել հել նաց ժարի տա բանա սարկի, սոված փորով գլուխս չի աշխատում։ Լով, գնամ տեսնեմ ինչ եմ սարկում քո համար։ Քիդես հորդ հարսանիկնա, գլխիդ իչ պեջում անում ես։ Ռոժան,
քերիս իմ համար համ մեր ա եղել, համ հեր ա եղել, համ ամեն ինչ ա եղել քերիս, իա։ Դա ինձ չի հետաքրքրում, պետք է լինի այնպես, ինչպես ես ասեցի, վերջ։ Ոնց որ մեր շենքի 4 անգամ փսակված բաժամած լալան կասեր, քերակին ջան, ախր քիչ մարդով հարսանիքը լավ բանի չի բերելու։ Չհասկացա։ Այդ ամբողջ ցեղից ուզում ես բերել իմ հաշվին ու տեղ խմեն, հա՞։ Կարող է ամբողջ տնելը ստանը պիտի կա հարսանիքից մասնակցի։ Ուա դե հրաբիրատոմսին ուղարկելեմ, կարող տեղ չի ասել էլի։ Իսկ ի՞նչ գիտես որ տեղ չի ասել։ Դե որ հասածներ արդեն դիստեղ են։ Տնենք սյանց ամբողջ ազգու ցեղով նախորոք նավսյակի մի 14 ծառիկների շուտ են գնում։ Այդ թեման փակված ավտանդիլ, նեղ կրուգով ցիվիլ հարսանիք ենք անում, վերջ։ Ռոժան, փաստորեն քերուցս սաղ բարեկամները պիտի նեղանան, հա։ Քերիս 50 հոգի մուֆտը չինգեներ ունի։ Լսի, ջհանդամը թե չեն նեղանա, դա ինձ չի հետաքրքրում։ Ոնց որ ջենտլմեններն են սիրում ասել, Ռոժան, դու հանգիստ ես, ես կբացեմ։ Ռոզես, մենք եկենք սարը տանեմ։ Նստի, նստի, ասկանաս չան, բարով եկար։ Կակրած, քեր ջան, ձեր հարսանիքի հարցերով էինք խոսում Ռոզիս հետ։ Յա, ինչ ասում, ասեք լավ էլ մոմենտ եմ եկել էլի պաստորեն։ Դե էլ մենյու է բան ասեք, իմանանք իտոք տանք։ Ասկանաս ջան, իտոք տվողը արդեն տվել է իտոքը։ Լինելու է միայն եվրոպական խոհանոց և մի երկու հատ էլ ասիական աղցաններից։ Մի հատ կարանք իմանանք ով է այդ իտոք տվողը, մի հատ լուսավորիր խավարյալներիս։ Քեր ջան, ավելավա չի իմանաս, կամ ես սպասի սկորի զանգնապ թողա, որտեղ որ իմացար ինֆարկտ է ստանալու, գոնե գան ինֆարկտի դեմ արենք էլի։ Մեր խավարն է պես որոշել, ասկանաս, հարցեր կան։ Խավար ասելով այն ժիրոյին նկարի ունես, որ ուզում էր հետը դամուստանար։ Հա, հենց նրան։ Ախպեր, մենք չենք ջոգում, կարող է այդ խավարը հանգարց որոշի առաջի ամուսնական գիշերն էլ իմ փողարեն իր պարտականությունները կատարի։ Եթե տենց է, ախպեր ջան, ասեք մի հատ նավսյակի իմանանք էլի, ճշտենք։ Արքես։ Վայ քեր ջան, այդ չափալախը բարով մաշես, ջանիդ մեռնեմ։